Հանրապետության հուսարևելյան սահմանին գիշերը տեղի ունեցած մարտական գործողությունների հետևանքով հայկական կողմն մի 3 զոհ վիրավորներին տեղափոխել են մոտակա կայազորային հոսպիտալ, ցուցաբերել են առաջին բուժօգնություն։ Կառավել են գայնած մարախուղեր, էլ այդ խառներ, մութեր, իրանց բլինդաժը մեզ 10 մետր էր ներքև, իրանց կառավելը մեզ նայում էր, որ չի տան կանգնած այդ կողմ։ Միանգամից 20 կրակել, այլ չհասկացել ինչ կատարվա։ Գրանատամետով որ խփին արդեն աչքերից դեմ բանը կրակել եմ, տենց վես շատ չեմ հասցրել, տվի վիճակի չի կարում քայլել, անընդհատ ընկնում է։ Սովորական այդ ծառայությունը իրականացնում ենք ոնց ամեն օր, եւ տենց հանկարծակի իրենք սկսեցին կրակ բացել մեր ուղությամբ, իրենք սկսեցին կրակել երեքանց քեսի մոտերը, հենք նրանց համարժեք պատասխանը տվեցինք, փորձում ենք ամեն ինչ անել, ապաքինվելուց հետո պատրաստ եմ նորից մեկնել իմ զորամաս ու շարունակել ծառայությունս նույն ձև, նորից պոստեր բարձրանալով ու մեր սահմանները պահելով։ Մեկ վիրավորի վիճակը ծայրահեղ ծանր է, երկու վիրավորի վիճակը բավարար է, մեկը միջին ծանրության։ Մեկ վիրավոր առավոտյան 10:30-ին արդեն տեղափոխվել է կենտրոնական հոսպիտալ, ներկա պահին ընթանում է վիրահատություն։ Երկու վիրավոր գտնվում են դեպի կենտրոնական հոսպիտալ տեղափոխման ճանապարհին, մեկ վիրավոր իր բուժումը շարունակելու է կայազորային հոսպիտալում, նրա տեղափոխման խնդիր չկա։ Մտահոգում է ժամկետային զին ծառայող վաճական Արտուշի Մարտիրոսյանի վիճակը, ում վիճակը բժիշկների կողմից գնահատված է ծայրահեղ ծանր, որտեղ երկու անգամ է վիրավորում ստացել, առաջին անգամ ազդրի շրջանից, երկրորդ անգամ հակառակորդի կողմից կիրառված ականանետի պայթյունի արդյունքում նաև դեմքն ու պարանոցի վիրավորում է ստացել։ Մեր կայազորային հոսպիտալում անհրաժեշտ առաջին բժշկական վիրաբուժական օգնությունը ցուցաբերվել է, վիճակը կայունացվել է եւ ռեանիմացիոն մեքենայի աջակցությամբ ներկայումս գտնվում է ճանապարհին։